Հուն վարհումիսը Հայաստանի արդյունաբերության համար բավականին բարձր արդյունք է ապահովել 5.8%-անոց աճ։ Ընդհանուր ծավալը ավելի քան 1 տրիլիոն 36 միլիարդ դրամ, ընդ որում վերջին շրջանում արդյունաբերության լոկոմոտիվը ոչ թե հանք արդյունաբերությունն է, որն անկում է արձանագրել 10.3%-ով, այլ հիմնականում մշակող արդյունաբերությունը սննդամթերքի, հիմնային մետաղների, ծխախոտի և խմիչքի արտադրության ճյուղերով։ Ի դեպ, եթե նախորդ տարվա առաջին 6 ամսում հանք արդյունաբերության դերը ընդհանուր կառուցվածքում 28.9% էր, այժմ այն 24.7 է։ Հանքագործության արդյունաբերության ցուցանիշի նվազեցումը նշանակում է, որ առանց այդ ցուցանիշի մենք կարող ենք ապահովել տնտեսական համապատասխան աճ։ Վերջին տարիներին մրցակցային միջավայրի բարելավումը նպաստել է արտադրողականության մեծացմանը, վստահ է ազգային ժողովի քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր Սերգեյ Բագրատյանը։ Շատ կարևոր է, որ հենց մշակող արդյունաբերությունը աճ արձանագրի, որովհետև այն, ինչ որ մենք ձևակերպում ենք որպես մշակող արդյունաբերություն, դա հայրենական արտադրությունն է։ Մեր հողում աճող մրգերի, մեր ունեցած հնարավորությունների, մեր հողի ջրի շնորհիվ ձևավորված այն բոլոր մրգային և հատապտղային բոլոր հնարավոր տարբերակները մենք կարողանում ենք օգտագործել, վերամշակել և ուղարկել տարբեր երկրներ։ 5 ամսում արդյունաբերության աճը 2.7% էր։ Հունիսի ազդեցությունն այնքան մեծ է եղել, որ 6 ամսում արդեն այս ոլորտն էականորեն աճել է։ Հունիսին նախորդ տարվա նույն ամսվա համեմատ աճը կազմել է 19%։ Ըստ մասնակիցների, զբոսաշրջությունը որոշակիորեն ազդել է այս ճյուղի աճի վրա։ Մեծ ծավալով աճ ապահովել են ինչպես ոսկերչական ոլորտի գործունեությունը, որը նույնպես նշանակում է զբոսաշրջային ներհոսքի աճ, որտեղ զբոսաշրջիկները մեծ չափով հետաքրքրված են հայկական արվեստով, ոսկերչությամբ եւ այլն, եւ երկրորդ՝ մետաղական կոնստրուկցիաների աճը, դրանք սկայական մեծ ծավալներ են ամբողջ աճի մեջ, իսկ մետաղական կոնստրուկցիաները հիմնականում օգտագործվում են շինարարության մեջ։ Մասնագետների կարծիքով, չնայած գոյություն ունեցող ճյուղերը այս կամ այն չափով առաջընթաց են ապահովում, բայց դեռ շատ անելիք կա բարձրաժեք արտադրանք ստեղծելու ուղղությամբ։ Սերգեյ Բագրատյանը դեմ չի այս մոտեցմանը, բայց արդյունաբերության զարգացման երկու տարբերակ է տեսնում։ Մենք երկու հնարավորություն ունենք. առաջինը՝ կիրառել նորագույն տեխնոլոգիաներ և ունենալ արտադրական որոշակի հզորություններ, և հենվել մեր ավանդական գյուղատնտեսության վրա ունենալ էկո համակարգին բնորոշ արտադրական ներուժ, և երկու տարբերակում էլ առավել բարձր դիր գրավելու լուրջ ռեսուրս ունենք։ Հայաստանի արտահանման գլխավոր ուղղությունը համարվող Ռուսաստանում վերջին իրադարձություններով պայմանավորված հայկական արտադրանքի պահանջարկը մեծացել է, և այս հանգամանքից ելնելով մասնագետները մինչև տարեվերջ արդյունաբերության արտադրանքի ծավալի ավելի բարձր ցուցանիշն ակնկալում։ Նիկոլայ Ավետիսյան, Հովհանես Քյոսեյան, Դուրեր։